Ողջույն կամ բարև։ Առողջ նախագծի շրջանակներում երբևէ չեմ ներկայացել։ Բարևել եմ ու ներկայացրել իմ հյուրերին։ Ու այսօր թերևս ժամանակն է, որպեսզի ես ներկայանամ։ Ես Արփինեն եմ, Արփինե Պողոսյանը։ 2008 թվականից զբաղվում եմ առողջապահության լուսաբանմամբ եւ փորձում եմ օգնել ու կողմնորոշել ձեզ ձեր եւ ձեր մտերիմների առողջության պահպանման կարեւոր գործում։ Ես եւս ունեցել եւ հաղթահարել եմ բազմաթիվ առողջական խնդիրներ։ Մի օրինակ ասեմ, կարողացել եմ բալիկ ունենալ ամուսնությունիցս 11 տարի անց։ Ուսապական օրինակով հասկացել, որ կարելի է եւ պետք է զբաղվել կենսակերպի առողջացմամբ։ Կարևորել առողջ քունը, ճիշտ ծնունդը, կարևոր տեղ հատկացնել ֆիզիկական ակտիվությանը, հնարավորինս ասել ոչ նյարդային գերլարվածությանը, ներդաշնակ լինել ինքդ քեզ հետ։ Մենք շատ հաճախ փորձում ենք ներդաշնակ լինել միջավայրում, շրջապատում, մարդկանց հետ շփման մեջ, բայց մեր մեջ փոթորիկ է ու դա շատ հաճախ տարբեր հիվանդությունների առիթ է հանդիսանում։ Պետք է սիրել կյանքը, ինքներս մեզ ու կարողանալ ապրել։ Մենք շատ հաճախ մտածում ենք, որ կգա ժամանակը, իսկ իրականում ժամանակը միայն գնում է։ Դրա համար պետք է ապրել այսօր։ Ու եթե անգամ ունենք շատ խնդիրներ, պետք է հերթով փորձենք ճանաչել մեր խնդիրները, ընդունել դրանք, դրանց համար համապատասխան ճիշտ լուծումներ գտնել ու շարժվել առաջ։ Դժվար է, գիտեմ, բայց հնարավոր է։ Միայն 3 օնլայն կուրս եմ անցել ծննդաբանության վերաբերյալ, որոնցից մեկը վերաբերվում է երեխաների առողջ ծննդին, Ստենֆորդի համալսարանի օնլայն կուրսն է, ինչը ինձ շատ օգնել է երեխաներին տրվող ծնունդը ճանաչելու եւ բալիկիս համար առողջ եւ օգտակար ճաշատեսակներ պատրաստելու հարցում։ Երեխաների տոքսիկ ստրեսի հաղթահարման մասին մի կուրս եմ անցել, որը մշակված է Արիզոնայի համալսարանի կողմից, շատ բովանդակալից ու ծավալուն կուրս է, որը մի նոր դիտակետ էր ինձ համար կարևորելու երեխաների առողջությունն ու պաշտպանվածությունը։ Դրանից հետո Save the Children կազմակերպության հետ մեծացիր առողջ խորագրի ներքո մի շարք պատրաստեցինք առողջ նախագծի շրջանակներում, որտեղ հնարավորինս մանրամասն են անդրադարձանք դրական ծնողավարությանը, երեխաների հոգեկան եւ մտավոր առողջությանը եւ առհասարակ բալիկների պաշտպանված լինելուն։ Վերջին 1 տարվա ընթացքում տարված եմ արոմաթերապիայով, այսպես ասած մի նոր աշխարհ եմ բացահայտել ինձ համար։ Մոգական մի աշխարհ, որտեղ ամեն ինչ մի քիչ ուրիշ է, որտեղ հոգի կա, որտեղ մեկ կաթիլ եթերայուղի մեջ կա 50 վարդ։ Պատկերացնում եք, արոմաթերապիային զուգընթաց էլի օնլայն կուրսերի միջոցով ուսումնասիրում եմ նաև մաշկի ճիշտ խնամքի առանձնահատկությունները։ Տարիքին զուգընթաց մենք բոլորս էլ ուզում ենք մի քիչ հետաձգել ծերացման գործընթացը։ Ու ես կողմնակից եմ այդ ամենը կյանքի կոչելու առողջ ճանապարով, առողջ եւ բնական խնամքի միջոցով վստահեցնում եմ ձեզ, որ հնարավոր է դա անել։ Բայց այսօր այդ մասին չէ, որ ուզում եմ խոսել։ Այսօր ուզում եմ սկիզբ դնել մի նոր շարքի, որը վերաբերվելու է դեռահասության շրջանում առաջ եկող տրամադրության տատանումների եւ դեպրեսիայի հաղթահարմանը։ Բոլոր նրանք, ովքեր իրենց տանն ունեն դեռահաս, վստահ եմ կփաստեմ, որ այս օրերին, երբ մենք բոլորս տանն ենք, խնդիրներն ավելի շատացել ու ավելի խտացել են, միջանձնային, ներանձնային այդ բախումները, եթե այն ժամանակ, երբ ավելի քիչ էին մարդիկ իրար տեսնում, ինչ որ կերպ տանելի էին, ապա հիմա դժվար տանելի են դարձել։ Վերջերս ավարտել եմ Ռեդինգի համալսարանի կողմից մշակված 5-շաբաթյա մի շատ հետաքրքիր կուրս, որը կոչվում է այսպես ցածր տրամադրությունը եւ դեպրեսիան դեռահասության շրջանում, եւ այն ընթացքում, երբ մենք բոլորս տանն ենք, ուզում եմ մի քանի հանդիպումների միջոցով ձեզ փոխանցել այդ կուրսում տեղ գտած շատ արժեքավոր եւ կիրառելի խորհուրդներ, որովհետեւ վստահ եմ, որ դրանք կօգնեն ձեզ ավելի հեշտ կառուցել ձեր դեռահասի հետ հարաբերությունները։ Կարծում եմ հարց կառաջանա. ինչու ես եւ ինչու դեռահասության շրջանի խնդիրներ, ինչպես կարող եմ ես հասկանալ այդ խնդիրները կամ ինչով եմ հետաքրքրված։ Ճիշտ է, իմ բալիկը ընդամենը 3.5 տարեկան է, բայց ինչպես նշեցի սկզբում, բալիկիս լույս աշխարհ եմ բերել ամուսնությունից 11 տարի անց, ու եթե այդ դատարկ տարածությունը չլիներ տարիների, ես հիմա պետք է դեռահասի մայրիկ լինեի, ու իմ շրջապատի մարդիկ, շատ ընկերներ հենց դեռահասի ծնողներ են։ Այդ խնդիրը մի տեսակ ամենուր է, շատերի տանը կան դեռահասներ եւ շատերն ունեն այդ խնդիրները, ու քանի որ ես առողջապահության ոլորտում եմ, այդ հարցերի տարափը շատ հաճախ ուղղվում է ինձ,
ինչ անել, ինչպես անել, ինչպես խոսել, ինչպես հասկացնել, երբեմն հարցը հասնում է բարկության, լարվածության եւ այլն։ Մինչ այդ կուրսը անցնելը ես փորձում էի հենվելով իմ ունեցած բազայի վրա, այսպես ասած, նրանց խորհուրդներ տալ, խոսել թե դեռահասների հետ, թե ծնողների հետ, երբեմն նաեւ ընդհանուր զրույց կազմակերպել, ներգրավելով թե դեռահասին, թե ծնողին, ու հասկացա, որ բավական ստացվում է, բայց որոշակի բաներ կան, որոնցից կահում եմ։ Գիտելիքներ են պետք, հստակ գիտելիքներ, մեթոդներ, բանալիներ, գործիքներ են պետք, ու դրա համար անցա այդ կուրսը։ Անցա այդ կուրսը ու հիմա շատ ուրախ եմ, որովհետև բալիկս 3.5 տարեկան է, բայց որոշակի բաներ կան, որ անգամ այդ հարաբերություններում եմ կիրառում, ու պատկերացրեք, որ անընդհատ հաղթող ենք դուրս գալիս, թե բալիկս, թե ես։ Ամուսնուս հետ հաճախ եմ խոսում այդ մասին։ Այ գիտես, օրինակ այս դեպքում պետք է այսպես, ու եթե առաջ ինձ թվում էր, որ անհնար է այդ իրավիճակում այդ մոտեցումը օգնի, հիմա վստահեցնում եմ ձեզ, որ ոչ միայն հնարավոր է, այլև անում ես ու ստացվում է։ Ընկերներս էլ այս ընթացքում բազմաթիվ հաղթանակներ են գրանցել։ Ներքին վստահություն ունեմ, որ ձեզ եմ կարողանալու օգնել։ Փոքրիկ վիճակագրություն, այսպես ասած, նշեմ, որ հոգեկան առողջության հետ կապված խնդիրների ավելի քան 75%-ը ծնունդ են առնում մինչև երեխայի 18 տարեկան դառնալը, այսինքն մանկության և մասնավորապես դեռահասության շրջանում։ Իսկ այն բոլոր հոգեկան առողջության հետ կապված խնդիրները, որոնք որ մենք մեզ հետ բերում ենք չափահաս կյանք, դրանցից ուղիղ կեսը առաջ են եկել մինչև 15 տարեկան հասակը։ Այստեղից հետևություն, որ դեռահասության շրջանը այն վտանգավոր և պատասխանատու ժամանակահատվածն է, որտեղ կարող են ծնվել ու էլ չմահանալ բազմաթիվ հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ, և որոնք ստիպված երեխան իր հետ պետք է տանի հասուն կյանք։ Դրա համար, եթե մենք կարողանանք ժամանակին ճանաչել խնդիրը և ճիշտ կերպով լինել մեր դեռահասի կողքին, այդ խնդիրները կհաղթահարենք սաղմնային փուլում, այսպես ասած, ու մեր դեռահասը կմտնի չափահաս կյանք առանց այդ խնդիրների։ Եթե հետաքրքրված եք այս ամենով, կխնդրեմ, որպեսզի մեկնաբանության հատվածում անպայման նշեք այդ մասին ու նաև բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի այս թեմայով արված տեսանյութերը կարողանաք դիտել և բոլոր այդ օգտակար խորհուրդները կիրառել ձեր կյանքում։ Տանը մնացեք ու առողջ եղեք։